Շատերը դեք ինձանից հարցնում այս կամ այն լուսնային օրը կամ այս կամ այն օրը երազները կատարվում են թե ոչ։ Սիրելիներս, երազները շատ դեպքերում ունեն խորհուրդներ, եւ դրանք շատ տարբեր են կատարվելու հետ կապված։ Հնարավոր է դուք երազը տեսել եք ուշ գիշերին, առավոտյան ժամերին, ընթացքում քնել եք, նորից արթնացել եք։ Այդ ամենը շատ-շատ կարևոր է։ Ես չեմ կարող միայն ձեզ շեշտել, որ գիտեք, այո, այսօրվա երազները կատարվում են։ Անհասարակ գոյություն ունեն օրեր, որոնք որ կատարվում են, բայց պետք է հստակ հասկանալ, ինչ երազ է, կարող է այդ երազը միայն արտացոլում է ձեր իրավիճակը, ձեր հոգեվիճակը, այնինչ որ դուք մտածել եք քնելուց առաջ, և ուրիշ ոչինչ։